Բարև ձեզ, մենք ներկայացնում ենք Արդեսկ ընկերությունը, որը հանդիսանում է Autodesk ամերիկյան կազմակերպության հայաստանյան պաշտոնական ներկայացուցիչը։ Հիմնադրվել է 2018 թվականին հոլանդական ICN Group-ի կողմից։ Մենք առաջարկում ենք դասընթացներ 3 ոլորտներում՝ ճարտարապետություն, ճարտարագիտություն, շինարարություն, երկրորդը մեդիա, ժամանց եւ դիզայն, եւ երրորդը արտադրության ոլորտի համար նախատեսված ծրագրեր։ Դասընթացներին կարող են մասնակցել 16-ից բարձր անձիկ, տարիքային սահմանափակում այդպես չկա։ Դասընթացների վերջում ստանում եք Autodesk ընկերության կողմից միջազգային սերտիֆիկատ, որը աշխատաշուկայում ձեզ հնարավորություն է տալիս մեծ ճանաչում ձեռք բերել եւ համագործակցել միջազգային կազմակերպությունների հետ։ Դասընթացներն անցկացվում են մեր training center-ում կամ առցանց դիմելու համար կարող եք այցելել մեր web-site։